Համփոփվել են 2021 թվականին Հայաստանի տնտեսության իրական հատվածում իրականացված օտարերկրյան ներդրումների վերաբերյալ տվյալները ըստ վիճակագրական կոմիտեի դրանք կազմել են 204 միլիարդ 823 միլիոն դրամ։ Այն իր մեջ ներառում է ուղղակի և պորտֆելային ներդրումները, վարկերը և փոխառությունները, ապրանքների և ծառայությունների դիմաց վճարվելիք ու ստացվելիք, գումարները, ստացված ու տրված կանխավճարները։ Այս ամենից ուղղակի ներդրում է համարվում 129 միլիարդ 194 միլիոն դրամը։ Ուղղակի ներդրումներից ավարտն աճել է թե 2020-ի, թե 2019-ի համեմատ։ 2020-ին կորոնավիրուսով պայմանավորված թիվը բացասական է եղել, իսկ 2019-ին կազմել է 48 միլիարդ 107 միլիոն դրամ։ Ներդրումային հիմնական ուղղություններն են մետաղական հանքաքարի արդյունահանումը 65 միլիարդ 983 միլիոն դրամ, էլեկտրականության, գազի, գոլորշու մատակարարման ոլորտը 24 միլիարդ 932 միլիոն դրամ, անշարժ գույքի ոլորտը 16 միլիարդ 206 միլիոն դրամ։ Բիզնեսը մաքուր է աշխատում թեստվերում, ԲԵԿ-ը որոշներին նաև առանց այցելությունների է ստուգում, համեմատելով նրանց վերջին 3 տարվա ծախսերը ստացած եկամտի հետ։ Օրինակ, ուղղակի ռիսկ ենք համարում, ինչը, որ իրենք ավելի շատ վարձակալական վճարներ են վճարում իրենց շուկայի կազմակերպչին, հա, այդ տոնավաճառի տիրոջը, այսպես ասեմ, քան հարկ վճարողի ցույց տրված իր գործնական արդյունքում գեներացրած իրացման շրջանառություն։ Նման դեպքերում հարկ վճարողին ծանոթացում են ուղարկում առաջարկելով վարչարարությունից խուսափելու նպատակով ճշտել ներկայացրած հաշվետվությունները։ Այս տարվա առաջին եռամսյակում ԲԵԿ-ն արդեն տպավորիչ գումար է բյուջե կանձել։ Առաջին եռամսյակում կամերալ ուսումնասիրություններով, իրազեկումներով, ինքնաշխատ գեներացվող ծանոթացումներով հավաքագրվել է 8.3 միլիարդ դրամ, մինչդեռ նախորդ տարի նույն եռամսյակի ընթացքում այս թիվը մոտ կրկնակի քիչ էր։ Կամերալ ուսումնասիրությունների բաժինն ավելացնելու համար ԲԵԿ-ը նախորդ տարի մոնիթորինգային լրացուցիչ 20 գործիք է վերանայել, ավելացրել բազաներից ինքնաշխատ գեներացվող հաշվետվությունները, բայց ծվերի կրճատման առումով դեռ հսկայական անելիքներ ունեն, ասում է Ռուստամ Բադասյանը։ Բազմակի օգտագործման օրինակելի նախագծերը կիրառելու հնարավորությունն օրենսդրական ամրագրում է ստացել Քաղաքաշինության կոմիտեի մշակած քաղաքաշինության մասին օրենքում լրացումների փաթեթն ուժի մեջ է մտել մարտի 12-ից։ Դա արդյունավետ է հատկապես հիմա, երբ պետությունը սկսել է կրթական օբյեկտների լայնածավալ շինարարություն։ Երբ որ մենք ունենք մի հատ հաջող օրինակելի, այսպես ասած, նախագիծ եւ տեսնում ենք, որ դա հաջողված նախագիծ է, մենք դա հաստատում ենք, այդ մեր ցանկում ներառում ենք հաստատված ցանկում եւ ասում ենք՝ մյուս անգամ այս նախագիծը կիրառելուց մի շարք քաղաքաշինական թույլտվություններ ենք թեթևացնում, նաեւ ֆինանսական միջոցներ ենք տնտեսում։ Եթե շենքի նախագծման համար ծախսվում է օրինակ 25 միլիոն դրամ, հաջողված նախագծերի տեղայնացման դեպքում կծախսվի ընդամենը 8 միլիոն։ Նախագծման ժամկետը մոտ 5 անգամ կկրճատվի։ Մասնավոր կառուցապատողի նախագիծը ներառված չլինել Հաշին կոմիտեի կողմից հաստատված ցանկում, բայց կկարողանան իրենց մեկ անգամ արդեն հաստատված նախագծով կառուցել մի շարք շենքեր, կպատվիրեն եւ իրականացնեն միայն տեղակապման նախագիծը։ Հաշվի ենք առել նաեւ հեղինակային իրավունքը։ Անպայման պիտի նշել, որ տվյալ նախագիծը, որը նախագծողը պիտի մշակի, տվյալ նախագիծը կարող է հանդիսանալ բազմակի օգտագործման։ Ընդհանուր առմամբ ակնկալում են նախագծային աշխատանքների ծախսերի եւ ժամանակի 70% տնտեսում։ Կանադական Ֆրեյզեր ինստիտուտի աշխարհի տնտեսական ազատության 2021 զեկույցում Հայաստանը տնտեսապես ազատ երկրների 15-րդ տեղում է գտնվում։ 2021 թվականի զեկույցը վերաբերում է 19 թվականի տվյալներին, չներառելով COVID համավարակի ազդեցությունը։ Սովորաբար ինստիտուտը գնահատում է 2 տարվա ժամանակային տարբերությամբ։ Ինդեքսը դիտարկում է տնտեսական ազատությունը 5 տիրույթում, վարկանիշում առաջինը Հոնկոնգն է, իսկ վերջինը Վենեսուելան։ Այն երկրները, որոնք ունեն հատկապես ազատության բարձր մակարդակ, նրանք գրավիչ են այն բիզնեսների համար, որոնք հենց դրանով էլ շարժվում են։ Հողի խոնավաչափ նոր սարքով հնարավոր է խնայել նույնիսկ կաթիլային ոռոգման համակարգի ջուրը, Սուրենի հարությունի եւ Յուրայի ստեղծած սարքը ինքնուրույն է որոշում հողի խոնավությունն ու ջերմաստիճանը, իրենց իսկ ստեղծած ծրագրի միջոցով էլ կարող է որոշել, երբ որքան ջուր մատակարարել այգու բույսին։ Բացի խոնավությունից ցույց է տալիս նաեւ ջերմաստիճանը, որը կարող ենք նաև օգտագործել տարբեր նպատակներով։ Տղաները հաշվել են 1 ամսից կարող են խոնավաչափի սերիական արտադրություն սկսել, 1 հեկտարի հաշվով կաթիլային ավտոմատ նոր ոռոգման համակարգը կարժենա 500 000 դրամ, ասում են տղաները։ Ոռոգման նոր համակարգը ագրարային համալսարանում փորձարկման վերջին փուլն է անցնում, սարքը տվյալներ է փոխանցում եւ Wi-Fi եւ ռադիոկապի միջոցով, դաշնում աշխատելու է արևային էներգիայով։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հունիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդորվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 1.42%-ով եւ կազմել բարելի դիմաց $113.29։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հունիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 1.26%-ով եւ կազմել բարելի դիմաց $107.72։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ապրիլի 18-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 471 դրամ 35 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 509 դրամ 11 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 5 դրամ 97 լումա։